Ողջույն հարգելի հեռուստադիտող, Կենտրոն հեռուստաընկերության եթերում Էրգրի համը հաղորդաշարն է։ Այսօր քայլելու ենք Փիփ Զագլիգի արմատների հետքերով։ Հարգելի հեռուստադիտող, այսօրվա իմ հյուրը Սամսոն Պանյանն է, մանկավարժ եւ երգիչ։ Ողջույն Սամսոն։ Ողջույն Արեզ։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Սամսոն ջան, այսօր քայլելու ենք քո արմատների հետքերով։ Ուր են տանում քո արմատները։ Հայրական կողմից դեպի Գարդման գավառ, Ուտիկ աշխարհ, Փիփ գյուղ, Զագլիգ։ Որի հետ կապված քո նաև ազգանունն է։ Ես ուզում եմ անդրադառնանք այդ փաստին։ Սամսոն, հա, ազգանունն է։ Իրականում էր ազգանունը եղել է Փ-ով, Փանյան, բայց պապիկինս ոնց որ փոխվել է Բ ու այդպես շարունակվել է, բայց ասեմ որ հիմա ազգի մեջ շատ կան, որ անձնագրային կենտրոնի աշխատողները ոնց լսել այն։ Նույն ազգից եք, բայց տարբերով եք։ Ֆ։ Հա։ Հետաքրքիր։ Փանյան։ Ո ոնց լսել է վերարտադրել է տենց ծրձյա վկայականի մեջ ու տենց շարունակվել է։ Հիմա մենք անդրադառնալու ենք կոնկրետ քո արմատներին եւ շատ հետաքրքիր է հատկապես Գարդման գավառի խոհանոց ուսումնասիրել եւ ընդհանրապես այդ շրջանը, որովհետեւ յուրահատուկ է եւ շատ նման է Արցախի հատվածին։ Այստեղ նմանություն ճաշատեսակների յուրահատկորեն եւ տոնացիսական եւ առօրյա ճաշատեսակները բավական նմանություն ունեն եւ կարելի է ասել, որ օրինակ կա բաներ, որոնք որ այնտեղ են պատրաստել այնտեղ, օրինակ հայտնի խոխոբ տարբերակը եւ Գարդմանում են պատրաստել եւ Արցախում հայտնի ճաշատեսակ։ Եվ Գորիս, հա։ Դե ասում Արցախ, որ ասում եմ Սյունիքի հետը, սա այդ տարբերակն է այդ դեպքում։ Հա, իրարից ես անբաժան եմ տեսնում, որովհետեւ իմ մասնագիտականով տարազը կոչվում է Սյունիք Արցախյան տարազախումբ, հետեւաբար ես բոլոր մտքերս տանում եմ միասին խոսելու իմաստով։ Մենք այսօր պատրաստելու ենք երկու աղցան, հա կարելի է նաեւ նախուտեստ համարել, հա։ Մեկը երևի ուտեստ։ Լավ, արի ուտեստ ասենք, ավելուկով տարբերակը։ Այո։ Ավելուկով տարբերակը մենք պատրաստելու ենք հետեւյալ ձևով։ Ուրեմն նախ բաղադրիչները ներկայացնեմ երկու աղցանի համար մեզ ինչ է անհրաժեշտ։ Մեզ անհրաժեշտ է, այստեղ ունենք քամած մածուն, լոբի, կարմիր խաշած արդեն վիճակում, ընկույզ, 2 գլուխ սոխ, սխտոր, համեմ սամիտ տարբերակ ունենք, կիտրոն, կարակ, չամիչ, կարող եք չամիչի հետ նաև թթու որևիցե այլ ճիր օգտագործել, օրինակ սալորաճիր կամ հոն, հա, տարածաշրջանին բնորոշ է հոն տարբերակը, եւ ունենք այստեղ արդեն ավելուկ, որը խաշված վիճակում է։ Այո։ Համեմունքներից նախընտրել է սև պղպեղ, աղ եւ կարող եք նաեւ այս տարբերակը, այսինքն հատիկավոր պղպեղը, որը համային բազայով տարբերվում է նրանով, որ երբ որ աղացած է լինում, գրեթե համի կեսը գնում է ընթացքում, իսկ թարմ աղացածը ավելի սպეციფიկ համ է հաղորդում։ Բաղադրիչները այսքանն են։ Ես առաջարկում եմ ընդմիջել, վերադասավորվել եւ խոսել արդեն քո մասնագիտությունից։ Մենք վերադարձանք եւ անցնում ենք բուն մեր գործընթացին եւ իհարկե զրուցելու ենք։ Սամսոն ջան, քո մանկության համը ո՞րն է։ Ոյ, այնքան շատ են։ Արի քանի որ շատ են, առաջարկում համ ընկույզը կտրենք, համ իրականում թանով ապուրը սպասը, ավելի շատ։ Իսկ ձեր մոտ ապուրը ինչ ցեն պատրաստում։ Մեր տանը ձավարով է պատրաստվել, բայց տատիկս պատրաստել է բրինձով։ Ես մի քիչ բրինձով չեմ սիրում։ Ես էլ չեմ սիրում բրինձով։ Հա, ձավարով, որտեվ հետաքրքիր սպეციფიկ քաղցրություն ունի, որ ինձ դուր չի գալիս։ Հա, առհասարակ համը դուր չի գալի ինձ։ Իսկ սոխառածով են պատրաստում։ Չէ, կարակով։ Տատիկս հա սոխառածով էր պատրաստում, բայց մեր տանը հիմա չէ, մամաս, կինս չէ։ Ես սոխառածով չէի փորձել մինչև այս հաղորդաշարի իմ նկարահանումները, երբ որ իմ հյուրերից մեկը պատրաստեց սոխառածով սպաս, ես իրականում չէի փորձել ու մտածում էի ոնց եմ ուտելու, որտեղ միշտ ինձ համար տարօրինակ ա եղել այդ սոխառածով սպաս ուտելը։ Սոխը։ Այո, ու փորձեցի, ասեմ որ շատ լավն է։ Սպասի համը հետաքրքրորեն փոխում է, բայց շատ հետաքրքիր համ է դառնում, այնպես որ կարող ես մի անգամ գոնե փորձել։ Եթե իհարկե չունես սպეციფიկ բացական հագում դրա, դեռ ահավոր ունեմ։ Ահա որ ես հոտ եմ առնում, համ եմ առնում ու ասենք այդ նույն սեղանի շուրջ նստած մարդիկ չեն առնում ու ես դու մենակ բացատրի որ դու ինչ ես զգում հենց այս պահին։ Այդ կարգի։ Հա, ահավոր այն։ Այսինքն դու ավելի շատ սպეციფიկ կատնամթերքի եւ այլի բույրի մասնախոսքը չէ։ Թեկուզ նաեւ շատ վատ է, բայց տնական
պանիր, Չես կաթ, մածուն, չի ստացվում։ Ինձ թվում է դու ինչ որ կերել ես, պարզապես չես կերել այն տարբերակը, որը պետք է ուտեիր։ Որովհետև դրա լավ տարբերակ է գոյություն ունի։ Լավ ինչ իմաստով։ Լավ մշակվածության արդյունքում։ Ես վերջերս սկսել եմ, մենք աշխատակից ունենք շատ լավ, իրանք տնական պանիր են անում, մեկ մտմիջման համար բերում է կանաչիով, իմ սիրած այդ կանաչիով թարխունով պանիրն է, այդ հնարավոր չի չուտել։ Այսինքն հորած տարբերակով է երևի, հա։ Չէ, սովորական պանիրն է կանաչիով, թարխունով։ Հա, բրդուճ եք անում ուղղակի, ոչ թե հորա լցրածա պանիրի մեջ։ Չէ, լցրած չի, ուղղակի կտրում ես իրան։ Հասկացա։ Ես մտածեցի հորած տարբերակն է կանաչիով, որտեվ հիմա անում են դե թարխունով։ Դե պետականը կա դրա, հա, դա ուտում եմ, պետական։ Այդ որտեղ հոտ չի գալի։ Որտեղ դրանից ասա ուրցի կամ ինչ-որ նանայի հոտ է գալիս։ Ու պատկերացրա ես մի անգամ Սիրիայում մեզ համերգից հետո տարան ձմերուկ ուտելու ու ձմերուկի հետ մատուցում են պանիր ու անպանելի հոտով պանիր, ոչխարի հոտով, ոչխարի կամ այծի է։ Ոչխարի էր երևի ու անպանելի հոտով, որ հենց գալիս է իր հոտն էլ հետը գալիս է։ Ու սենց խնդրում եք այդ պանիրները ինչ կլինի, հեռու տարեք, որ ձմերուկ ուտենք։ Իբր լավ բան է, էլի մեզ առաջարկել, բայց այդ լավ բանը Իրականում շատ համեղ է այդ համադրությունը, իմ սիրելի համադրություններից է, բայց եթե ոչխարի կամ այծի չի, որովհետև դրանք բավական սպეციფიկ պանիրներ են, ես կոնկրետ չեմ նախընտրում այդ տարբերակը։ Նա ոչխարի միսն էլ օրինակ, ես 1000-ից 1 ես պետքա սարքեմ կամ մեր տանը պետքա սարքեն, որ ես ուտեմ, որովհետև մեկը ինչ ուզում ես արա, եթե մի քիչ լավ չեն մշակում, հոտ գալիս է, իսկ այդ հոտը իմ համար հերիքա վահ է, այսքան թե Չէ, ամբողջը կտրիր։ Ամբողջը կտրեմ, այսօր մենք ընկույզի պակաս ունենք։ Այո։ Սամսոն ջան, անդրադառնանք քո մասնագիտությանը, հա։ Քո մասնագիտությունը ինչպես ես ընտրել։ Տանեցիք ասցին լավ է երգում, թող երգի։ Չէ, տանեցիքի խնդրեցի որ երգեմ։ Խնդրեցի որ երգեմ։ Տենց շատ եմ դրա մասին խոսել, չեմ հիշում դուք հիշես թե չէ, ես շատ մեծ եմ։ Դորևի մրցույթը հիշում ես։ Հա, իհարկե։ Լավ, ես այդքան փոքր չեմ։ Դու էլ ես մեծ, լավ է։ Դորեմի մրցույթները, թե շրջաններ Նադեժդա Սարգսյանի կազմակերպած, ղեկավարած։ Մասնակցել ես։ Հա։ Երազանքեր, որ մասնակցեմ, ես այդ ընթացքում կարատեի պարապում, լիքը հաջողություններ ունեի, 16-17։ Խնդրեցի ծնողներիս, որ մասնակցեմ, մի անգամ մասնակցեմ, ուղղակի էլ չեմ շարունակի, կգնամ ու վերջ։ Գնացի, անցա հաջորդ փուլ կիսաեզրափակիչից եզրափակիչ, ընտեղ առաջի տեղ եզրափակչում, միջազգային մրցույթների հրավերներ, միջազգային մրցույթներ, էլի առաջի տեղեր ու Grand Prix, բան, հենց քայլ առ քայլ եկանք հասանք 2025 թվական մեր օրեր։ Այստեղ մենք արդեն սոխառածն ենք պատրաստում կարագի հետ միասին, սեպղպեղի հետ, մի փոքր ոսկեգույն պետք է ինձ թվում է դառնա, շատ չփափկի, հա։ Ես ուրեմն, քանի որ ավելուկը պետքա տաքացնենք, առաջարկում եմ հիմա ավելացնեմ արդեն, հետո ընկույզը վերջում կավելացնենք։ Ես կարծում եմ այստեղ տեղավորելու եմ։ Սամսոն ջան, քո մասնագիտությանը անդրադառնանք, որովհետև դու ոչ միայն երգիչ ես, այս ձայնը չգիտեմ հետո մեզ խանգարելու է թե չէ, հարգելի հեռուստադիտող, դուք կփաստեք, շուտ ճճտոց եմ գա։ Դե աշխատանքային process-ը։ Հա, Սամսոն ջան, քո մասնագիտական դաշտը, հա, որպես երգիչ եւ մանկավարժ, քանի որ երաժշտական գծով ես դու մանկավարժ, դասավանդում ես այս պահին, մի փոքր անդրադառնանք այդ թեմային, այսինքն դու գնացիր Դորեմի, որտեղ այդ սերը էլ ավելի կրկնապատկվեց երաժշտության հանդեպ, հետո գնացիր արդեն մասնագիտական ճանապարհով։ Ճիշտ եմ հասկանում այդ։ Դե բավականին արդեն հաջողություններ կար, պարզեր որ կրթությունը պետքա շարունակել այդ ուղղությամբ ու ընդունվեցի Երևանի մշակույթի պետական քոլեջը այն ժամանակյա, ներկայիս Շարլ Ազնավուրի անվան մշակույթի եւ արվեստի պետական քոլեջը սովորելու տարիներին արդեն տարբերելի պրոյեկտներ, տարբեր TV-ներով, տարբեր երկրներում, նաև խմբով եմ հանդես եկել այդ տարիներին, հայեր խումբ աղջիկներն էին, մենք տղաներով ես Վրեժիկ Իրակոսյան եւ Տիգրանը Հայորդին արմեններն էինք։ Հա, ես հիշում եմ այդ։ Սկզբում հայեր խումբը հիշում եմ, բայց իրար հետ էիք դուք, հա։ Նաև իրար հետ ենք եղել մի քանի եթերների հաղորդումների նկարվել ենք, այսինքն ծրագրերի
նկարահանների երգ դուետ ենք ունեցել, միասին երգել ենք։ Ու այդպես դե դրանից հետո արդեն ավարտելու տարին եղավ ժողովրդական երգիչ նախագիծը, ժողովրդական երգիչ նախագծից հետո արդեն ավարտելուց հետո հասկացա, որ կարմիր դիպլոմով եմ ավարտել քոլեջը։ Գերազանցությամբ։ Ու որոշեցի, որ պետք է ընդունվեմ մանկավարժական համալսարան։ Կրթությունը շարունակեցի այնտեղ, մանկավարժական համալսարանի ընդհանուր երաժշտական կրթություն բաժինը։ Ավարտելուց, չէ, երևի չեմ ավարտել։ 1 տարի հետո ընդունվելուց հետո առաջարկ եղավ դասավանդել երաժշտական դպրոցում։ Իհարկե չէի պատկերացնում, բայց համաձայնվեցի ու ստացվեց 3 տարի դասավանդելուց հետո նույն դպրոցում նշանակվեցի ուսումնական գծով փոխտնօրեն 13 տարի աշխատելուց հետո 12-13 տարի աշխատելուց հետո հիմա արդեն 2 տարի Հրազդանի Երվանդ Քոչարի անվան արվեստի դպրոցի տնօրենն եմ ու նաև դասախոսում եմ արդեն 7 տարի իմ հարազատ քոլեջում։ Սամսոն ջան, հետաքրքիր է նաև քեզ որ հիմնականում երաժշտական ոճում ես տեսնում։ Ժողովրդական, ավելի ազգային ժողովրդական լուսանկար։ բա գիտես, որ մեր մոտ երգիչները միշտ երգում են։ Մենք խնդիր ունենք, մենք խնդիր ունենք։ Սպասում են ինչ պետք է հարցնեմ։ Չպես մենք խնդիր չունենք։ Դե մի բան երգի։ Մի բան երգեմ։ Լավ, դու էլ իմ հետ կերգես։ Կլինի այս ուղղակի ծափ։ Վերջին տեսահոլովակի երգը երևի, որովհետև սիրվել է։ Համ երգենք, համ փորձենք աշխատել, հա։ Հա։ Խնձոր եմ քաղել, դրել մաղերով, տանեմ յարիստամ 1000 նազերով, խնձոր եմ քաղել, դրել մաղերով, տանեմ յարիստամ 1000 նազերով, այգու մեջ խաղ ես անում, ջիգարս դաղ ես անում, այգեպան աղջիկ, ինչ նազ ես անում, այգու մեջ խաղ ես անում, ջիգարս դաղ ես անում, այգեպան աղջիկ, ինչ նազ ես անում, այգեպան աղջիկ, ինչ նազ ես անում։ Շնորհակալ եմ։ Կտրում, բայց խնդրում ենք երգ։ Շնորհակալ եմ, բայց թեմատիկը առնչվում ավելուկ, բան։ Խնդրի կարիք ունենք։ Խնդրի պակասը դարձել։ Ես այստեղ ավելուկը տապակեցի, շնորհակալ եմ նախ քո գեղեցիկ ձայնը հեռուստատողին եւ մեզ նվիրելու համար։ Շնորհակալություն։ Եվ իհարկե պրեմիերայի համար նաև շնորհավորում եմ, որտեղ վերջերս է նաև երգի պրեմիերան քո եղել։ Իհարկե քո մատուցմամբ, որովհետև այդ երգը ժողովրդական երգ է, չէ՞։ Տեսեք, սենց մի բան ասեմ, ավելի այնքան լավ եղավ, որ այդ թեմային անդրադարձանք, հուսով եմ կլսեն են մարդիկ կոմենտ գրողները, ու իրականում երգը ինքը, տեսեք, ձայնագրվելու ժամանակ վարպետի հետ, Թովմաս Պողոսյանի հետ քննարկվել է, տարբեր մեծերի հետ քննարկվել է, հեղինակի հետ կապված։ Վարկածներ կան ինչ որ, բայց հաստատված չի։ Դրա համար մենք երգը նշել ենք ժողովրդական, այսինքն չենք նշել հեղինակ, այսինքն հասկանալի է, որ ինքը ժողովրդական երգ է համարվում, ու ասենք այսօր ինձ գտնելը բարդ չի։ Այո։ Տելեգրամ կա, սոցցանցը մի խոսքով սոցցանցը պարտադիր է, հաստատ կարան գտնեն ու գրեն։ Ու նույն ազգանունով տարբեր մարդկանց կողմից երգի վիդեոյի տակ, տեսահոլովակի տակ գրվում է, որ հեղինակը Գուսան Աշուղ Մեխակ։ Զանգ եմ տվել վարպետին նորից, վարպետն ասեց հարց չկա, եթե ասում են, թող կապ հաստատեն, իմ համարը փոխանցիր, հասկանանք իսկապես հեղինակն է։ Բայց հիմա այդ մարդը կա։ Չգիտեմ, այդ նամակներին, այսինքն կոմենտներին պատասխանում եմ, որ խնդրում եմ կապվեք ինձ հետ կամ հեռախոսահամար թողեք, ես զանգահարեմ ձեզ։ Ոչ մի արձագանք չկա, շատ վատ է, վարպետի հետ կապվելու, քննարկելու, այսինքն մարդը եթե ասում է հեղինակ է այս մարդն է, պետք է ապացուցի, որ այդ մարդն է, մի որոշակի առումով, որ աշխուհական միությունն էլ գրանցի, որ այս երգի հեղինակը հայտնվեց, այսպես հայտնաբերվեց, ու այսինքն գրանցվի, որ ավելի օրինական լինի։ Ու YouTube-ում ոչ մի այդ նույն երգի վերնագրի մոտ չկա հեղինակ նշված։ Ինչի հենց իմ երգի հետ կապված եղավ այս պատմությունը, ինչի են տենց բանանում, չգիտեմ, բայց հաստատ ինձ դժվար չէր գտնելը, կարային գտնել։ Ինքը կարծում եմ փոքր ժողովրդական խաղի կա։ Հա, իհարկե։ Կարա ուղղակի աշխատանքային երգ լինի, որը հետո դարձել է ավելի մշակված, տարբերակ եւ
հեղինակը ժողովուրդն է սկզբում։ Չեմ բացառում, որ նույնիսկ հնարավոր է, որ իրոք ճիշտ է, որ այդ տվյալ մարդն է հեղինակը, բայց ամեն դեպքում միջև այդ այսինքն եթե ձայնագրվածների մեջ եթե չի եղել այդ նույն գրառումը, հա, եթե օրինակ կա հեղինակ, ամեն դեպքում հեղինակը փաստում է, որ ինքն է հեղինակը, բոլորը գրում են, որտեղ հեղինակային իրավունքը արվեստի մեջ պահելը լավագույն գիծն է արվեստագետի։ Եվ ես չեմ կարծում, որ որևիցե մեկը միջև այդ չէր պահել։ Բայց շատ ցավում եմ, որ չկապվեցին, շատ կուզեինք, կարող է եւ իրոք այդ մարդն է, որ այսինքն կապվեինք, հասկանայինք իրականությունը որն էր, որպեսզի երգի վրա, այսինքն վիդեոյի վրա ավելացվեր անունը, որը հայտնի դառներ, որ այո, այս երգը այս հեղինակի երգն է, ոչ թե ժողովրդական խաղիկը, այլ հեղինակ ունի։ Բարի, հուսանք կապնվեն, եթե այդպիսի բան կա։ Եվ Սամսոն ջան, ես առաջարկում եմ անդրադառնանք նաև ճաշատեսակին, թե ինչ էստեղ իրականացվեց։ Ուրեմն կարագի մեջ բովեցի ես այս դեպքում սոխը, հա, մի փոքր սև պղպեղի հետ ավելացրեցի արդեն խաշված ավելուկը եւ ավելացրել եմ իհարկե վերջում չամիչ։ Այս դեպքում կարելի նաև, քանի որ մայրիկից երբ որ դու հարցրել ես, ասել է որ բարբարիս ավելի թթու բան պետք է լինի կամ շատ հաճախ նաև նռան հատիկներ են օգտագործում թթվայնության ապահովման համար, դա Արցախին եւ նշված տարածքին, այսինքն Գարդմանին բնորոշ նաև այսպես ասած տատիկս պատրաստում էր սոխարածով ավելուկը ու սխտոր մածունով էր մատուցվում էր այտենց, բայց հետո ոնց որ sense ասած քիչ ամեն մեկը իր իմպրովիզացիա։ Այո, իմպրովիզացիա։ Ես հիմա պետք է խնդրեմ, որ դու կտրես Սամսոն ջան, այս կանաչին եւ ուրեմն ես միջև սա կավելացնեմ մատուցվող ամանի մեջ, այո։ Դա ավելացնելու ենք լոբով աղցանի վրա։ Այստեղ ես ուրեմն ավելուկը ավելացրեցի ամանի մեջ։ Տեսքը շատ լավն է։ Հոտն էլ, բույրը։ Շատ հեշտ, արագ պատրաստվող, դյուրամարս այս բարակայում ստացվում։ Իրականում ես շատ եմ սիրում։ Կարելի է նաև ձիթայողով պատրաստել, եթե չեք ուզում կարագով տարբերակը, բայց ամեն դեպքում կարագը ուրիշ համ է տալիս։ Թող մի փոքր սառչի, մենք վրան ավելացնելու ենք քամած մածուն, չէ՞։ Ճիշտ եմ հիշում։ Կարանք վրան ավելացնենք, կարանք ուղղակի քամած մածունով մատուցենք։ Ուտելու ժամանակ։ Ուտելու ժամանակ։ Բարի, սա դնենք մի կողմ։ Հիմա ես առաջարկում եմ նաև անցնել երկրորդ աղցանին։ Երկրորդ աղցանը մեզ մոտ ավելի հետաքրքիր ու գունեղ է ստացվելու։ Մենք ունենք այստեղ ուրեմն կարմիր խաշած լոբի, հա, որին պետք է ավելացնենք ինչ։ Մի փոքր սամիտ, ձիթայուղ եւ մեկ էլ կիտրոնի հյութ կարծեմ։ Կիտրոնի հյութ, հա, սոխել անպայման վերջում կլոր օղակներ կանենք կլինի։ Ես այստեղ ձիթայուղը կավելացնեմ, հետո իհարկե կավելացնենք մնացածը։ Ես առաջարկում եմ ընդմիջել ու վերադառնալ։ Մենք վերադարձանք, ավելուկով աղցանը արդեն պատրաստ է եւ սպասում է ճաշակելուն, հա, բայց մենք այստեղ ունենք դեռ լոբով աղցան։ Լոբով աղցանի հետ կապված արդեն խաշված կարմիր լոբին, վրան ավելացնում ենք ուրեմն սև պղպեղ, մի փոքր, ասեք կարմիր պղպեղներ։ Այստեղ ունենք նաև աղ, հա, հետո կավելացնենք իհարկե կտրատած կանաչին, բայց մեկ էլ լիմոնի քերուկ, չէ՞։ Ես կխնդրեմ, որ դու քերես սխտորը։ Չէ, լավ, մի րոպե ես կքերեմ։ Դու լիմոնը կտրիր, որ մզենք իր վրա։ Սամսոն ջան, տանը պատրաստվում ես։ Շատ։ Բա ինչ լավ է։ Կինս շահել է։ Միանշանակ։ Դե պատկացրու իմ կին ինչ շահել է շահելու։ Չէ, իրականում այնքան լավ է եղել, որ մայրս էլ, հետո արդեն կինս էլ ոչ մի համային տարբերություն չի եղել երկուսի ձեռքում էլ։ Շատ լավ աղի քանակից սկսած, սենց ոնց որ մամաս սովորացրել էր նոր բերեցինք։ Լավն էր այդ։ Իրանց տանն էլ է ոնց որ այդ համով սարքելու process-ը։ Կինդ նույն տարածաշրջանից է։ Չէ, կինս Մարտունու տարածաշրջանից է, Լիչքից է։ Հա, աղ ու հացով Մարտա մի խոսքով։ Էտա։ Այդ շրջանում չեն կարող անաղ ու հաց լինեն ամեն դեպքում։ Շատ լավ ուրթեն։ Ես վստահորեն գիտեմ, դրա համար եմ ասում էլի։ Եղարքունիքի մարզը ընդհանրապես այդ առումով sense հյուրասիրության կենտրոններից մեկն է։ Հիմա ես երևի կիտրոնի մզված կավելացնես դու, հա։ Եվ ես այստեղ կլոր կկտրատեմ սոխը։ Այս դեպքում երևի սոխը ավելի շատ դեկորատիվ բնույթ է ինձ թվում։ Կանաչին, հա, մի քիչ կանաչին կլոր օղակներ մի քանի հատ։ Ես կանաչին ավելացնեմ երևի։ Հա, արի կանաչին ավելացնենք մի փոքր, ես իրեն խառնեմ ամեն դեպքում։
Օրինակ ես էս սիրում եմ նաև որ մեջը նուռ եմ ավելացնում։ Թթվային համ կտա ու հետաքրքիր լոբու նռան համի համադրությունը։ Օրինակ ես հիշում եմ, որ սա նոր տարուն էին պատրաստում մեր մոտ, մեր գյուղում, սա էֆեկտիվ բաներ անում։ Հա, չէ, 2008-9 թվականներին այսպիսի աղցան դնում էին նաև ամանորի սեղանին։ Հա, այն ժամանակ։ Հա, այն ժամանակ դա սովետական հիմա ինչ որ բաներով է, ծովախեց գետնով, բաներ եւ այլն, բայց դե սա լավագույն աղցաններից մեկն է ինձ թվում։ Ասա որ հիմա մանկության համն է։ Միանշանակ մանկության համ է, որովհետեւ ես իրականում մսակեր եմ, բայց ավելուկը երբեք իմ մոտ ավելորդ չի լինում։ Ես ավելուկ չեմ կերել, չէի սիրում, մինչև որ մի տարիք եկա, որ հասկացա ես արդեն մեծացել եմ։ Տարիք է դա։ Չէ, բայց ես վաղուց եմ սիրել։ Չէ, Սամսոն արի, ասա տարիքի մազերուների։ Ես հասկացա, որ ես արդեն ծեր եմ։ Հա, մեկ օրինակնից մարդիկ են հիմա, ասենք որ գիտեմ ինքը ազգային երկից ինչ որ sense չգիտեմ հակակրանք ա ունեցել, միշտ վիճել ենք ու հիմա մեկ խոսքի չգիտեմ։ Ասում եմ սիրում եմ։ Ինքը հենց բան ա լսում որ հաստատ տարիքի է այդ process-ը սկսեմ ուտը։ Միանշանակ իմ բոլոր հյուրերը փաստել են, որ իրանք որոշակի շրջանում իրենք չեն կերել, որովհետև չեն կարողացել ուղակի ուտել, հետո մի տարիք է գալիս, որ ավելուկի սիրահար են դառնում, տարիքն է ամեն դեպքում։ Իրականում ինքը շատ սննդարար է, շատ լավն է ու նաև իրանք առած տարբեր ձևերով օգտագործել, այո։ Ես լավաշի մեջ եմ սիրում փաթաթած ու տապակած լավաշը, ոչ թե այդպես թողած։ Կարագի մեջ իրեն տապակում եմ երկու կողմից կամ ջեռոցն եմ տեղափոխում։ Եվ թթվասերով ու մածունով հետաքրքիր թանձրուկ եմ պատրաստում, որը ավելի հետաքրքիր է դառնում ուտելու համար։ Ես առաջարկում եմ այս ամբողջը մաքրել, հավաքել գեղեցիկ ու հետո գալ ճաշակելու։ Հարգելի հեռուստադիտող, մենք վերադարձանք։ Ինչպես տեսնում եք, այս գեղեցիկ գունեղ աղցանները Գարդմանի գավառից արդեն պատրաստ են։ Սամսոն ջան, շատ հետաքրքիր իրականում եւ թեթև բաղադրատոմսեր են, որոնք որ եւ օգտակար են եւ բուսական հիմքով են, այստեղ սպիտակուցային հիմքով է, որը խորհուրդ է տրվում օգտագործել, հա, ճաշացանկում ունենալ ամեն դեպքում։ Ես առաջարկում եմ փորձել համի մասին պատմել, որտեղ առանց փորձել ինձ թվում է դժվար է պատմել ինչ որ բանի շուրջ։ Այսպես, բայց լոբիից էլ եմ դնում։ Թող գունավոր լինի, ասում եմ։ Այո։ Հա, մեկ էլ պետք է ավելացնենք նաև քամած մածուն, ճիշտ է։ Մարդկա կարող սխտորով անում մածուն, բայց սենց ինձ ավելի դա։ Ասում եմ, եթե տեղ չունեք գնալու սխտոր մածուն կերեք։ Իրականում շատ գեղեցիկ համադրություն ստացվեց։ Հիմա փորձենք եւ համի գաղտնիքը պատմենք։ Բավական նուրբ է։ Ավելուկը բավական հաջող տարբերակով է, որովհետև հաճախ հանդիպում է, որ դառն է լինում։ Վախներս բերել եմ, որ ես առել եմ լավ տարբերակ ավելուկի։ Չամիչը հետաքրքիր համ տվեց իրականում, քաղցրություն բերեց։ Նաև սրա թթվային համն է հատուկ, որտեղ մեր հյուրերից մեկը պատրաստել է նաև տավուշի խոհանոցից հոնաջրով տարբերակը եւ շատ հետաքրքիր տարբերակ է իդեպ։ Սա եւս յուրահատուկ տարբերակ է իդեպ։ Մենք այսօր պատրաստեցինք ուրեմն խոհանոցի մի յուրահատուկ երկու աղցաններ, որից մեկը կարելի է նախուտեստային տարբերակ համարել, հա, որտեվ ինձ թվում է սառը ավելի հետաքրքիր է, կարծում եմ մատուցվում ավելուկ է այս դեպքում, եւ աղցան, որը որ կարելի է շատ արագ, թեթև պատրաստել եւ քայլել արմատների հետքերով։ Շնորհակալ եմ շատ հյուրընկալվելու համար եւ այս հրաշք բաղադրատոմսերը ինձ եւ հեռուստադիտողի փոխանցելու համար։ Շնորհակալություն քեզ Վահե ջան հավերի համար։ Իրականում այսօր իմ մանկության համերը գերիշխեցին իմ մոտ։ Շնորհակալություն բարձր տրամադրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Քայլելով արմատների հետքերով մենք փորձում եւ ճաշակում ենք այն ուտեստները, որոնք որ քիչ հայտնի են կամ գոնե թե բաղադրատոմսը մեզ հայտնի չէ։ Իմ հյուրերը բերում են իրենց հետ իրենց մանկության համը։ Այսօր Սամսոնի հետ պատրաստեցինք իր մանկության համը, իհարկե ձեզ փոխանցելով հետաքրքիր բաղադրատոմս։ Ձեզ հետ էր Վահե Սեման։ Հացն ու գինին, տեր կենթանին։ Կհանդիպենք հաջորդ եթերին։